Հիմնադրամի լավ բարեկամ Հրանտ Թումասյանը շարունակում է աջակցել հնաշարժողական խնդիրներ ունեցող անձանց։ Այժմ մենք գտնվում ենք Չարենցավան քաղաքում, եւս մեկ հատուկ հարմարեցված մեքենա գտավ իր հասցեատիրոջը։ '93 թվականին եմ վիրավորվել, ստացել եմ հաշվանդամություն ողնաշարից, արդեն 28 տարի է սայլակով եմ տեղաշարժվում, արդեն որ մեքենան կա, ինքը ինստինկտյան արդեն առավելություն է, ինքը բավականին ընտանեկան մեծ մեքենա է, ընտանեկան մեքենա է, մեր կյանքը կապված է Երևան քաղաքի հետ, ինքը բավականին մեծ օգնում է, նա կոպիտ մեր ոտքերն է, մենք սրանով ենք ապրում։ Ինքս ինձ հետ աշխատում, միասին գնում ենք աշխատանքի մեքենայով, աղջկաս դպրոց ենք տանում, թորնիկից դպրոց ենք տանում, ամեն ինչում օգնում է։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել համահայկական հիմնադրամին, մեր լավ ընկերոջ Հրանտ Թումասյանին, Արմեն Բեգյանին և Պետրոսյան Խաչիկին այս լավ մեքենան նվիրաբերելու համար։